Բարև ձեզ, սիրելի էրեբունցիներ ջան։ Ուժեղ Հայաստանին պետք են առողջ քաղաքացիներ։ Դրա համար երկար չեմ կապի։ Այսօր զբոսնել ենք ամբողջ Էրեբունի վարչական շրջանով, Նուբարաշենել ենք եղել ու զգացել ենք մեր հայրենակիցների այն դրական էմոցիան։ Բոլորի կողմից այն փոփոխության հույսը, որը մեզ պարտավորեցնում է։ Գիտեք ինչու է պարտավորեցնում։ Պարտավորեցնում է, որ մեր երկիրը ունենա լուրջ ղեկավար։ Մեր երկրի ղեկավարը, այս անդրևը շատանում է, չէ՞։ Մեր երկրի ղեկավարը չլինի նենց մարդ, ում մենք նայելով ամաչենք։ Այս ամեն անլրջություն պետք է վերանա, ժողովուրդ։ Այս ձև չի արդեն։ Մենք ինչ պետք է սովորենք այս մարդկանցից, ինչ պետք է ինքը մեզ սովորացնի։ Պետք է մեծ փոփոխություն բերենք, իրար հետ բերենք, դրա համար բոլորս պետք է առողջ լինենք, չմրսենք, գնանք բոլորս մեր բակերով, ժողովրդի բոլոր ընկերների հետ խոսանք, ասենք, որ փոփոխությունները իրանցից է կախված։ Որոշում կայացնեն, փոխենք այս մարդկանց, լուրջ մարդիկ լինենք ու կարողանանք կառուցենք ուժեղ երկիր ու առողջ երկիր։ Լավ եղեք, շնորհակալ եմ շատ, որ այս եղանակին